Բարև բոլորին, ձեզ հետ հիմա պապա Օդերմանն է, մեզ հետ խաղում է Արնոն և Յուրան, մենք հիմա մնացել ենք այս հիմար շախտայում, մութը ընկնում է և մենք փախնում ենք տուն։ Քանի որ Գնարա։ կարող են մոբերը ձևը Չեն կարող։ Դա դրախ չունենք, բայց բան չեն կարող գիտեմ։ Ոյ, մեր Յուրան։ Խղերք, ես ես հանքում վեցած ձեներ Ինձ երկին է երկու օր։ ընկերներ, ինչպես տեսնում եք, Յուրան արդեն նստում է համարյա վերջացել է։ Արա էլի սով այս դուրս ես ամպուտ ձևի փակ։ Ով է քանդի դուրը։ Ով է քանդի։ Ես եղիա երկու կրավատ։ Բաս ու չեմ, որ մյակը մեկ Ինչ ես արա։ Կուսնակոտ տան շետ կա։ Որպես Մեկ ալիք մեկնա։ Ձև մեկնի կա։ Ափսոս ինձ երկին Չէ, պետք մենք կսպասենք առավոտ։ Կձգենք մի ձև։ Դա համաձայնես դուրս կացնենք քիչ մոբերի հետ կռվենք։ Չէ։ Ինչ մոբետ կռվ։ Մենք ցուցենք վերջ։ Չէ։ Խի՞։ YouTube դեպքնաց մերրեք։ Դու մերրի։ Այս Յուրաս հիա փակած։ Ատա չկա դա քանդի այդ փլատանը։ Ինչու՞ չէ պատասխանում։ Բայց ինչի պիտի մենք սարքենք։ Տան գործը քոնն է։ Ճարումս տակի սենց հերի դուրս գաս արա։ Այս ինչ Դե գոտորսում մոբ կա։ Ինչ անում։ Ինչ մոբա որ։ Երեք Էլ։ Սար։ Արա ով ասես դռները սենց մեջից դնում։ Յուրան։ Նոճիկ դրես։ Դու չես դրել։ Դրեմ, բայց նոճ մեկ կացնում։ Այս ինչ արի արա։ Դա դուր։ Ինչ էր գալի խի։ Չգիտեմ, բայց Դες փայտ ունեք։ Փայտ որտից փայտ։ Ապեք։ Ես գնամ պատուհանները դնեմ։ Ես ընդում լավ։ Արա դե գնա էլի։ Ինչ է կիսարկիս դե։ Էսո այս մինը դե։ Այդ պատահական դրես։ Արա դե։ Ինչ ես խապում։ Յուրաս քանչես հավաքանները։ Վերջերը յուրաս։ Ինչ։ Տղայք մեզ ունենք 16 հատ ժելեզ։ Այս ինչ է կամ արա։ Սանք։ Ոյ։ Այս տուրն ինչպես թափում։ Թակում ճարակ։ Օրես ինչ ան։ Օրես ինչ ան։ Հանգստած արայի համբար։ Արոն գնա թե, յուա գնա։ Վերջիցո։ Օրս սորի։ Արա այնպես թակեց։ Քիչն քանդել փողա։ Արա ես լավ վերցի քաշել եմ։ Օրես ինչ էր անում, օրս սորի։ Ես չեմ գնա դռնի մոտ։ Ես վախենում եմ։ Դե ով չի վախենում։ Ես պահկվել եմ։ Արա դե պոդլի տրուս չես դուրս է։ Այ գիտեք, որ երկար ժամանակ տես թողեք, իրանք դուռ քանդում են։ Դուռ քանդում են ու վсё։ Մենք մեռնում ենք։ Ինչու՞ փոխում է։ Ես արդեն 5 հատ օպիտ ունեմ։ Ես ոչ մի հատ։ Իմ օպատը հասել է 5-ին, հա։
Ես մեռել էի Creeper-ի կողմից։ Ինչ ես կանում տեղը տարա, գործ արա մշտը։ Շուտ գործ արա։ Գործ արա։ Դու լարտից մի օգտվի։ Ես ով է։ Ես։ Ինչ արա։ Դավո։ Քան կյանք մնաց։ Դա շատ լավ։ Մի խփի, արա, մի խփի։ Երկու անգամ։ Արա, հիմա մենք զոմբիների հետ պետք է կրակով թե իրար սպանենք։ Ինքն է խփում։ Ահա։ Տղայք, առաջին անգամ ինձ զրահ անեմ 3-ից որ դառնա։ Կկասկա, ոչ չէ։ Չէ, բացին կեքը։ Բայց կեք 4 հատ եմ կարողանում։ Բայց ակին ժելեզան։ 4 հատ մի արա դու 3 Դա 4 հատ տակի ժելեզան։ 4 հատ մնացել է։ Բայց Արնո, չէ մի րոպեն 3-յա։ Արնո, Հա, ձեր բացի կեքա։ Ալա, պետք չդնենք բացի կեքա լա։ ես չեմ հագնում հա։ Արա ինչա կատարում քո հետ։ Յուրա ուզում ես սպանել։ Փորձել։ Լավ, Հիմա արես արա ինչ ար։ Արա ինչ արիր։ Երդում եմ ուղղակի լագել ա իմը։ Ոչ խոր։ Յուրա ուր ես դու։ Ուր ես արա։ Գալս եմ արա։ Ասում լագել ա, հորս կարել։ Պարտադիր էր խփեիր։ Ես ասում լագել ա, ասում ա պարտադիր ա խփել։ Անձը։ Տղայք ինչ կլինի ձեզնից մեկը թո դուրս Ես գա։ գնում եմ։ Դուրս եկեք։ Մերկուսը քնեն միջև։ Եթե գնանք կարապան կարելի։ Յուրա դուրս ես գալի։ Ահ։ Դուրս է։ Արա գոնե քնենք։ Դավո քնի։ Արաս։ Արա։ На, всё. Это Կարաս մտնես։ Դες։ Լավորի ժամանակը չարի որ պաշտպանի։ Երեմ կա վերցրեց։ Եթե մտա խփում եմ։ Դո։ Օպլատո։ Բենե վերջ չգցեցի։ Դավո է սունդուկի։ Դա կարող է Միսը խորովի։ Ինչ սունդուկ։ Սունդուկում միս կա հում։ Արա դու է խորով է։ Ես կենթանի եմ սպանում։ Գնա սպան։ Ըհը։ Ես գնացի։ Արա դե ինչա։ Արամ ձերքին փայտ կա։ Սա գնամ հավաքեմ համեր նոժնիցանը են վերցրել։ Անոն ինչ կարող է դավո։ Տամ չէ։ Արի մոտս։ Դու։ Բեկա։ Մեր տան կողքին երկար։ Օ, կարող եմ հավաքել ծառայի թփերը։ Նա դե հավաք քեզ մացել։ Չէ, ես ուզում եմ այն կախնդը։ Տեսնեմ թփերը։ Ծառ թփեր ավելի սիրուն կարաս տեն ինչ որ բալկոնի տիպի բան զատ։ Կսակեք, դե փակի։ Ես գնամ այդ մամուրների մոտ։ Գիտեք որտեղ է ճայճը։ Հա, ես ինչ որ շիլով եմ ամենա առաջվա մեր աճած տեղն է։ Այդ տավոքա։ Բա որտեղ է ճայճը։ Չեմ։ Ինչ ես անում вообще դու։ Այ գնում են բանելինա։ Արնո։ Արի։
Այդում որ դնում է։ Այո։ Գնալու ենք Առո կարավատների քանդի վերցրու։ Այս մեկ որտեղ է։ Ծնվել։ Բա շատ Առո մեր քանդի։ Արարու ես դու։ Իմ հետ ավելցնեմ։ Չգիտեմ ուրա։ Իմն է վերցրու։ Դա չգիտեմ թե այդ ուրա։ Ոչխար վերցրու, ինչ ես կանգնել։ Բա յուրային է։ Հետ ես դնում եմ, վերցրու որ Դա դնում։ փայտը բերել եք։ Հա։ Դավիթ տղնիկ պետք է ժարի։ Հենա սունդուկում յուրա։ Ուրը շատ է։ Ոչ չելի։ Ինձ համար որ բոլա։ Քո չգիտեմ։ Դավիթ։ Ինչ։ Իմ ձերքին գա։ Լիքը գրավ։ Շո գնաց։ Առնու կաղա մոտատուր։ Կարա գիտեք ինչ անեն։ Սարմեսից սրուն բան սարքենք, ճանապարհը բան սրուն սարքենք вообще։ Դե դնենք մեկ։ Ինչ ասեմ։ Ոչ ասում էի դառնում է ցույցը։ Արս պաստեկի քաշում։ Այդտեղ ինչ եմ ասում։ Արփակի դինը։ Ուտե։ Մտի։ Գնացի գաշան տուն։ Դա դու այդտեղ քանդի։ Դա ու մեծ հիմա կպանաստան շատ սիրուն բակում։ Ես ինչ զոմբի դինը։ Այս դայում եմ մեր տանը և ապսում եմ նրա սիրուն։ Արդորես զոմբի դինը։ Առուն կերը։ Արա դու ասը մտածում ես խակել դինես։ Դու ասը կոմբո պետք է։ Դեմը կեցով պուրինը։ Ունեմ։ Առնոր է։ Արա այս վերստակ մոտ դնեմ ես սունդուկը։ Սկսություն չեք ասել, որ տանը այսքան միշ կա։ Բայց առ սունդուկը ուգելը դերի այնտեղ։ Արա ուտելիք ուր ես դնում, այ հավ։ Ինձ քանի է եղել քեզ կոմոդ այդ ուգելի։ Հա։ Բայց կարավատները դինեն։ Որտեղ դնեն։ Մամիտը դին։ Ոչ կա փայտ կա այստեղ։ Չէ, դե ավելի հարմարավետ տեղ է։ Իսկ կարկեն սկսա։ Դե դի։ Սա, ապսիչ։ Արա կարաս Դավո ավելավա մեր սունդուկը բաներ են դնեն, Դե որ կան սպասես գամ քանդել։ Կամ է սպաս կատապորս էլ կպրծնի։ Առնու Այս սունդուկի վեշերը, ալա սպասես քանդեմ յանքան վերցնի։ Եվ վերջացնենք այս սերիան։ Ման գնայ ռու արա դե։ դա վերցնել Են նվեշերը կցի սունդուկը և վերջացնենք։ Որես քան ուգլ ունենք։ Արմյատ սելֆի անենք հետո։ Դավայ։ Հավեսիտ չուն։
Շնորհակալություն, որ նայեցիք այս վիդեոն, ցտեսություն ձեզ ձեր հետ պապա Օդերմաններ։